Մի անհանգստացի։ Իրանք մեզ չեն տեսնում։ 63 կիլոյի Այս որտեղից են գալիս։ Գերեզմաններից։ Ո՞ւմ։ Մամ, էս նկարը կախեմ պատից։ Չէ, այդ նկարների հետ չի սազում, ավելի լավ է դիր դարական։ Հələ տենում ես սրանց։ Մի գոռա։ Իրանք քեզ չեն լսում։ Տենց չի որ կենդանի ժամանակ լսում էին։ Հիմա որ պապան մեր հետ չի, ոնց ենք ապրելու։ Նենց չի որ առաջ մեր հետ էր։ Ռուզան, մեռած մարդու հետևից չեն խոսում։ Մամ, լսեցի՞ր։ Ջան, տղես լսեց ինձ։ Չէ։ Հեռախոսն ա զանգում, ոնց չես լսում։ Մենք անում ռեպոստ, իշքան են կոմենտար կամ իշքան լայք է։ Մենակ Մարիս ա սգում։ Մարի, հենց հիմա անջատե այդ երաժշտությունը։ Մի գոռա։ Խլացրիր։ Բա ասում ես չեն լսում։ Իրանց չէ, ինձ։ Չէ, Ռուզանա, չեմ հավատում։ Հանել ա էս տղուն։ Տեսնում ես ոնց ա սգում իմ կորուստը։ Իրինայի ներքնազգեստը հարթուկելուց պատահական վառել եմ։ Պրոստ էս պահին, որ ուներ ծաղկած գարուն, պրոստ էդ եղանակից դե սիրում են թափել արյուն։ Կապ չունի, որ անկյունից քո գլխում ենք թափառում, քո կարծիքը պահի քեզ, ես սենց եմ ճիշտ համարում։